աշխատանքի իմաստը գժվես դրա համար հոգիդ, այնպես ասած, խանդավառվի։ Այդ ինքնակրթության մի կողմն է, երբ որ դու սկսում ես այն բանից, որը որ քեզ, այնպես ասած, հոգիդ պետք է, դու ուզում ես այդ իմանաս, որտեղ այդ նպաստում է քո անձի զարգացմանը, քո անձի աճին։ Բայց կան բաներ, որոնք որ անկախ ամեն ինչից մի քիչ բեյսիկների են պատկանում, այսինքն լավ կներ, որ դու դրանք իմանաս։ Այսինքն կապ չունի դու ինքնաթիռների գիտությունը, օրինակ ամամարթու պետք չի, պատրի չի, դու իմանաս ինքնաթիռը ինչից է կազմված, ինքնաթիռը ոնց է թռում, ոնց չի դամ, եսի ինչ էր։ Բայց օրինակ կան բաներ, որը կոնկրետ կապ ունի քո հետ, այդ կլինի անձնային հոգեբանություն, կլինի շրջապատի հետ կապված որոշ բաներ, կլինի դա կոմունիկացիա, այսինքն ինչպես դու շփվես քո ընկերոջ, քո շրջապատի հետ, ինչպես ընկալես իրանց, իրանց որ խոսքը ինչպես վերլուծես քո մեջ, ոնց հասկանաս, ինչ որ մեկը գոռաց քո վրա, ինչ ռեակցիա դու տվեցիր իրան։ Մի անգամ ցենց մի հատ դեպքի ես դեպքը անդադ պատմում եմ, ու չեմ զրանա, եւս մեկ անգամ կպատմեմ։ Մի անգամ հյուրային գնացել, պապա, ես մենակով գնացել էի պապայի ընկերոջ տուն, իրանց ընտանեկան ընթրիք էր, սովորական իրանք ուտում են, ես լուրի վրա գործով եի գնացել, կողքին գործն էին անում, չէի մասնակցում, սովաշ չէի։ Մեկ էլ սկրիվ սկսվեց այդ ընտանիքի պապան, ես էլ իրան տենց բարկացած հազվադեպ եմ տեսնում, որտեղ շատ խելացի հավասարակշռված անձնավորություն է, սկսեց գոռալ երեխու վրա, 14 տարեկան երեխա ուներ, թե չգիտեմ, անկապ մի հատ բանի վրա։ Այս երեխեն վեր կացավ ու ասաց պապա, ես գիտեմ, որ դու քո ընտանիքի դու քո գործի տեղը խնդիրներ ունես, քո գործատուն քեզ ճնշում է, բայց պետք չի այդ խնդիրների պատճառով դու իմ վրա գորաս, քո ասես ասած մուրը թափես մեր վրա։ Ես այդի որ լսեցի, ասես ապշած կանգնացեի, ասես չգիտեի գործս թողեմ, թե մի հատ այս իրավիճակը մտ հասկանամ, դա 14 տարեկան երեխա է, կարացավ հասկանալ իր հոր խնդիրը, այսինքն հերը ոչ թե իրոքից այդ երեխու վրա էր ճղանացած, որտեղ լրիվ անկապ բան էր, չգիտեմ, օրինակ դանակ ընկել էր գետին, ես սկսեց ահավոր տիպի գորալ, ինքը ուղղակի ներսից ներսրտվածությունն էր։ Ու այդ երեխան դի հասկացավ, ու դի այնքան հազվադեպ այս հասարակության մեջ, միանգամից լյուբոյ սովորական ընտանիքում միջին վիճակագրական երեխա կհեներ կգոռար, հետո մաման կողից կգոռար, միացած կաշը կռի դուրս կգար, բայց այդ երեխան այնց հանգիստ ասեց, ես ասեց, վաո, դու իմ սրտի երեխան ես, այս այնց շշմած նայում եմ ու ասում եմ, ինչքան զարգացած ու հասուն պետքա դու լինես, որ կարնես իր վիճակը հենց այդ տեսանկյունից վերլուծես։ Այսինքն ինչքան ինքը, ասած ասած մետա վերսիա է դիտի, մետան երևի Facebook-ի մետան վերցրել եք, մետան նշանակում է ձեր գիտակցականից էլ մի հատ ուրիշ, այսինքն դուք ունեք այս իրավիճակը ոնց որ կա, այդ էլ մետա լեվել կա, այսինքն այն լեվելը, որտեղ որ դու սկսում ես այս ամեն ինչը վերլուծել, ու այդ աղջիկը այդ լեվելի, այդ լեվելին դիրապետում էր բառից ունի իմաստը, որ ասած, ու հենց այդ է ինքնակրթությունը, ձեզ հնարավորություն է տալու ստանդարտից այդ հասարակական, այդ միջին վիճակագրական մարդուց ավելի զարգացած լինել, ավելի լավ լինել, ավելի լավ կյանքով ապրել, ավելի, չեմ ասած, ծաղկներ կլինի ձեր կյանքը, ավելի շատ, քան ավելի մութ, որովհետև դուք հասկանալով կմոտենաք, որովհետև գիտելիքով կմոտենաք, ու դրանք այնպես ոսկի գոհարներն են ձեր կյանքի, որ եթե դուք սովորեցիք ձեր մասին, սովորեցիք ձեր շրջապատի մասին, ընդհանուր, այս գոնը, այս փոքրիկ ամենամինիմալ բանը, որ դու կարող ես սովորել այս պահի դրությամբ, այսքան բանն է, որ այսինքն շրջապատով այսքանը սովորեք, այդքանը, որ ձեր մասին հասկանաք, մենակ դիքի մարդ, չգիտի, քնի մասին։ Դուք ձեր կյանքի 1/3 մասը քնում եք։ Մինիմում 1/3-ը դուք քնած եք անցկացնում 10 ժամ, 9 ժամ, 7 ժամ, ձեր 24 ժամից թանկ քնում եք։ Բայց լիքի մարդ չգիտի, թե քնի մեջ իր հետ ինչա կատարվում, ինչ process-ներ են գնում, քանի քնի level-ներ կան։ Այդի ամենամինիմումն է, որ դու պետք է հասկանաս, այդի քեզ ոչ մի չի սովորացնելու։ Ոչ մի, այդ ոչ մի պարտավոր չի քեզ բացատրել, թե դու ինչ ձևս աշխատում։ Դպրոցում հա կենսաբանությունից քեզ մի քանի կարևոր բաներ սովորացնում են, բայց քեզ չեն սովորացնում քո ուղեղը ոնց աշխատում, դու ինֆորմացիան ոնց ես ընդունում, ոնց ես դու ավելի լավ սովորում, ոնց ես ինֆորմացիան ավելի լավ ընկալում, որ ինֆորմացիան ուրա գնի, բաշ ուղղին ձևակազմված, ինչ դարակներ կան, այնքան հետաքրքիր բաներ կան, որ դու կարող ես դնես ուսումնասիրես ու վերջում դառնաս վաո, ասենք սուպեր մոզգություն, որովհետև գաղտնիք չի, որ մենք մոզգի, մենք մեր մոզգի, մենք մեր ուղեղի, որ 20%-ը անգամ չեն օգտագործում, կարծեմ 13%-ը իսկական %-ը, %-ը դուք եք մարդիկ անում ընդամենը 3%-ը, մարդիկ ասում են հազիվ մի 17, մաքսիմում 20%, գցենք իդեալական դեպքում, այն էլ ուզեմ ասեմ, մենք այնքան կապացիտետ ունենք, այնքան, այնպես ասած, մեծ է մեր ուղեղի հնարավորությունները, դա ավելի ճիշտ տոկոսաթիվը ասա, ուրեմն։ Ես գիտեմ, որ շատ քիչ ենք օգտագործում, որտեղ վերևոր այդքան խելացիության մակարդակին չենք հասել։
Ու այդ ափսոսանքը։ Բաշխտը մասնակցել են օտարնոցում ուղակի իրան տարբեր ժամանակ տարբեր դերերին օտարնոցում։ Դա միասին որ դու աշխատած շարժումը չստանա բացած ամիջածածը տարբեր ժամանակ տարբեր հատվածներ օտարնոցում։ Այսինքն սահմանափակ օտարնոցում բա օտարնոցում ինչքան որ կարաս այդ գործողությունը ուզանաս։ Չես կարողանում սոցիալական փակեսանը ծես, համապատասխան ուզես, մենք չես հասցնաս, ինչ որ հատվածը կոնկրետ օգտագործ չի կդառնա։ Բայց եթե օրինակ վերցնենք հիշողության հնարավորությունները, մարդիկ կան, ես անկեղծ դերել եմ այդ ամբողջ գիրքը կարդացել, մեկ բարձրացած 17-րդ, ասես ինչ որ մաթեմատիկական գիրքա, ու բացատրում աշխարհի ամենալավ հիշողություն ունեցող մարդկանց մասին, թե իրենք ոնց են սովորական հիշողություն ունեցող միջին վիճակագրական մարդ են եղել։ Ու 27-30 տարեկանում արդեն գնում են նեց մրցույթների մասնակցում, որ իրանք պետք է 5 վարկյան ընթացքում մի հատ այսքան, մի հատ այսքան ասած երկար թիվ վերցնեն, իրանք հիշեն։ Կարան խոսքի 15 րոպեում ես իմ քանի հատ մարդու դեմքի նկարներով, անունազգաներով, հետո ասած պատկերեն, պահեն, մտապահեն ուղեղի մեջ, հետո այդ նույն մարդկանց տարբեր խառը բերում են առանց անունների, իրանք կարան անունները ասած դասավորեն։ Այսինքն այնպես բաներ կա, որ ես կոնկրետ չէի կարող 5 րոպեում 100 հոգու անհիշել, իսկ իրան կարողանում 5 րոպեում 350 հոգու անհիշել։ Խոսքս դրա մասին է գրում։ Ոչ թե որ հա ես չեմ կարող համ սենց անեմ, համ ես ինչեր։ Այդ դրանք արդեն ֆիզիկական շարժողական բաներ են։ Ես կոնկրետ ուղղի հնարավորությունների մասին եմ խոսում, որ շատ-շատ ավելի զարգացած մենք կարանք լինենք, որովհետև փաստացի օրինակներ կան այդպիսի մարդկանց։ Դու կարաս իրանցից մեկը լինես։ Եթե մի քիչ քեծ բաղվես, քո ուղով զբաղվես, քեզնով զբաղվես, շրջապատով զբաղվես, այսինքն ես չեմ ասում, որ դարձեք սաղ սուպերմարկետ ազգեր, այլ ես բացատրում եմ ձեր հնարավորությունները, որ ավելի մեծ են, քան դուք հիմա օգտագործում եք առհասարակ։ Ու այդ մի կողմն է։ Կան նաև այլ կողմեր, ոնց որ ասում են, մարդկային տեսանկյունից կոմունիկացիա, տեսանկյունից խոսելու տեսանկյունից, այսինքն վերցրեք այն հատվածը, որը որ ձեզ էս պահին հետաքրքրում է, որը որ դուք ուզում եք, գտնում եք, որ ձեր անձին համապատասխան այդ գիտելիքները ձեզ այս պահի համար պետք են, սկսեք ուսումնասիրել։ Դրանից է սկսում է ձեր ինքնակրթությունը։ Ես այս տարի ձեզ ասել եմ, իհարկե ֆինանսական տարի ես մենակ ֆինանսական գրականություն եմ ուսումնասիրում։ Այդքան բան կա։ Ես կարող եմ ինչ որ ինքնակրթվելու, ինչ որ տարբեր բաների հետ կապված գիտելիքներ վերցնեմ, որոնք ես այդ այդպես էլ հարել եմ։ Ես այսօր եթե գայի ձեզ սովորացնեի այն, ինչ որ ես արդեն գիտեմ, այդ ընդհանրապես հակասական կլիներ։ Որովհետև ես գալիս եմ խոսում ինքնակրթությունից առանց առաջ ինքնակրթվելու, այսինքն ես մինչև այս վեբինարը ձեր համար կազմակերպել եմ, ես մի նոր բան սովորել եմ, ու նոր այդ նոր բանով եկել եմ, որ ձեզ այդ նոր բանն ներտամ, որ որպես օրինակ եմ ձեզ ցույց տամ, որ թե կարճ ժամանակում, թե արագ ժամանակում, թե ամեն վարկն, ամեն րոպե, ահա որ հեշտ է նոր գիտելիք ստանալ։ Բայց հիմա ինչի համար այդքանը մի հատ այս պրակտիկայում վերցնենք, ինչ օգուտ ես կտա։ Դրա համար ես անցած տարվա վերջում վեբինար եի կազմակերպել ինքնակրթվելու ուժեղության, ասենց կարևորության մասին, ու ի սրտե ուզում եմ այդ մասը մի հատ իրար հետ նորից նայենք։ Իրանից ընդամենը 5 րոպե դաժե չկա այդ վիդեոյի երկարությունը, ու ուզում եմ, որ մի հատ ասենց շատ ուշադիր, մաքսիմալ ձեր ուղեղը միած շատ ու լարած, փորձեք ամեն բառը, որը որ ես այդտեղ ասում եմ, ընկալել, հասկանալ, վերլուծել, պետք է նշումներ արեք, ու առհասարակ այս ամբողջ ընթացքում չեմ ասում ես դա, որտեղ ամենամինիմալ բաներից է, որ բարս պետք է լինի, որ միանգամից դուք հենց հիմա բոլոր ինֆորմացիաները չեք կարա տպեք ձեր ուղեղի մեջ։ Ու գաղտնիք չի նաև, որ ձերքով գրած նոր մտքերը, ասած ձերքից փոխանցում են ուղեղ, ոնցերս ունքի ավելի այլ ճանապարհ անցնում, քան հիմա դուք ուղակի կոմպի վրա կսկսեք թփ-թփ-թփ գրել։ Այդտեղ մի հատ ուրիշ բան է, եթե կարեք ձեր հետաքրքրության դեպքում ուսումնասիրել, օրինակ հոգեբանները շատ լավ կարող են ասել ձեր ձեռքից ինչ եք զգում այս պահին, ինչ որ լիքը թեստեր կան, որոնք շատ-շատ ճշգրիտ կարող են, որ ինչ որ ժամանակ ցենց հելնում եք վերև, ձեր ձեռագիրը գրելուց այդ ինչ հաշնակում, այնքան հետաքրքիր վերլուծական բաներ կան, որ դուք կարող եք իմանալ, ինչ որ մեկի մի օր զարմացնեի, կամ դուք ուղղակի գոհ լինեք, որ դուք այդ բանը գիտեք, ու դա ահա որ ցենց մի հատ լավ զգացում է, որ դու գոնե ցենց բան գիտես, որ ամեն մեկը չգիտի, ու դու դրանով յուրահատուկ ես, ու եթե դու ուզում ես այս աշխարհում որոշիչ դիրք գրավես, կամ ուզում ես, որ քաոնը ինչ որ տիպի շատ շոշափվի, կամ ուզում ես դու բարձր աշխատավար ստանաս, որովհետև դու պահանջված մասնագետես, ոչ թե ինչ որ պատի ծագիտ ինչ որ մեկը, դու պետք է ունենաս տարբերանշան, դու պետք է ունենաս այն բանը, ինչ որ ունի ամեն մեկը։ Ես ես կարամ անկեղծ ասեմ, այսօր վարձատրվում են ամենաշատը այն մարդիկ, ովքեր տիրապետում են այն, ինչ որ ոչ բոլորը կարողանում անել։ Այսինքն եթե դու վերցնես մի ոլորտ, մի հատ գիտություն, որտեղ որ դու դառնաս ամենամոզգությունը, քեզ ոչ մի գործ է դու կամ հենց ինքդ դու կարաս արդեն դառնաս այն մակարդակին, որ ինքդ սկսես քեզ այնքան վճարել,
չի խնայի, ոչ մի գործ հետո չի խնայի, քեզ ահավորն դիր, պնդսած դերը ձեր կպախցնեն, որոտեր դու բան գիտես, ոչ մեկ չի գիտի, ու դու հետ ենքան լավ գիտես, էքսպերտ ես, ու այդ չի նշնակում, որ հիմա պետք է վերցնեք մի թեմա, սա դառնանք էքսպերտիզ, այլ կարակ վերցնեք մի քանի բաներ, տեսնեք դες որն ամենահետաքրքիրը, երբ որ ընտրեք, որ արդեն ահան, էսի իննա, օրինակ ինքնաթիռները խոսքի իմ համար, օրինակ եմ վերում, դառնանք մասնակետ այդ ուղղությամբ, հիմա ինչպես դառնանք այդ ձեր վերջին մասնակետը, էկրանը սկսեմ, մի հատ փոքրիկ այս պահին երևում իմ էկրանը չէ, չէ՞։ Չէ։ Նա։ Այս պահի համար ցենց ինչ որ հարցեր կան այս փոքրիկ մասից։ Եթե չէ, արդեն միացնեմ վիդեոն, այդ փոքրիկ հատվածը միասին նայենք։ Շատ կարճ, բայց այնքան կարևոր է այդ մի քանի վարկանը, որ ապսոս էլ կլնի, դաժե այդի չվերհիշենք, որտով կոնկրետ հենց ես թեմային է վերաբերվում, ուզեմ վիդյոյի որակը դուզեմ, որ սիրոն նայենք։ Կոմպուս անջատով դրա համար վիդյոն ջնջվես, թե չէ ճիշտ վարկանին, ճիշտ ամայն չվ սարկոցր, մի վարկանի ստվեք։ Դերդամ պատրաստ եմ ես, ուսով եմ դուք էլ։ Արա, իմ վիդեի վրա ես պետք է յուտյուբը վազնեմ, ես ինչ անոր քարեցնը։ Չէ, հենց հիմա նոր կիսում եմ։ Բաբամ։ Այս տեսնեք ինձ նշան տվեք, որ իմանամ տեսնում եք։ Ես վեբինար եմ եղել, երեխեք, մի հատ հերթական վեբինար եմ եղել, որ ես ձեր համար անցկացրել եմ, սա հոգիս դերը։ Ահա, դա էլ մի քանի չեմ եղել։ Յա։ Ես մենք դիզայնով ուրիշ եմ։ Ես եղել եմ։ Տարվա վերջին ապակումը։ Էսի հենց այդ վեբինարն եմ։ Այդ դրան չեմ եղել, մի հատ հերթական։ Հա, ոչ։ Էսի անգամ մեթոդը չեմ կարողանում փոքրացնել մի վարկան լավ։ Կարծեմ։ Ահա, էսա։ Ձայնը միացնեմ, ու պատրաստ եք։ Մի պուջուրիկ հետ տամ։ Վայսը, բաց այդ էլ ժողովուրդ ջան, որ եթե դու ամեն օր 1% զարգանաս, տարվա վերջում 37 անգամ ավելի դաս լինելու, դու որպես անձ։ Եթե ամեն օր 1% զարգանաս, դեգեներացվես, դու հասնելես վերջին վիդեոյի։ Ես մնացած ամենը հաճում ոչ մի չի ասում, բայց Ալան Վայսը դեռ կմտածելա Ես բահուսով ամեն ինչ լսվեց, ամեն ինչ հասկանալի էր, սպասեք լավ մի անգամ էլ ցույց տամ, 1% ուժը ձեզ տարվա վերջում դարձնում է 37, եթե դուք ամեն օր մի պուճուրիկ ձեր վրա աշխատեք, իսկ եթե դուք 1% կձիբանաք, մի օր որոշեք, որ լավ ոչ մի չեմ անում, այս այս գծիկ այնքան այշնելու, որ վերջում դառնալու 0, այսինքն ձեր ամբողջ աշխատանքը իջնելու է գնա ջուրը, Ոտի պարս մաթեմատիկական լոգիկալ հաշվարկա, որը որ մասնակետները դրել ուսումնասիրել են ձեր համար ու պարզել են։
Այսինքն լուրջ վերաբերվեք այս հարցին։ Եթե դուք որոշել եք, որ ուզում եմ, ահա, ես ուզում եմ ավելի լավ լինեմ, քան ես հիմա կամ, ես ուզում եմ մի քիչ ավելի ռելաքսի լինեմ, իմ հասարակությունում որոշակի տարբերանշան ունենամ։ Չգիտեմ, ինչու մեկը մեթ հարցը, բայց կարնաս պատասխանես։ Որ խի տարբեր թեմաներից գաղափար չունենաս։ Ինչի լինես մի անկողմանից զարգացած։ Ինչի լինես բուտ, ինչի լինես այդ անգամ դեմք։ Ինչի համար, եթե դու կարաս ընդհանրապես օրական 10 րոպե մի բան նոր բան սովորելով, այդ 10 րոպե, 10 րոպե, 10 րոպե, 10 րոպե տարվա վերջում մի հատ վաու, այնպես թիվա գալիս, որսքի չհամը կարամ 367 0 0 0, ես իմ քանյա 0 կարա ավելանա, ջան։ Ահա, ես հասկացա, մի ամիս ճորջ ճորջ աշխատում եմ, ամիս ոչ ոչ չսան։ Ես օրինակ որոշել էի անցած տարվա աշունակ 20 հոկտեմբերին ես ու ահա որ տիպի նորով էի աշխատում, սենց հիշողության վարություններ էի անում ամեն աստծո օր, շատ ուժեղ մի հատ հիշողության մասնակետ կա, հիմա հիշողությունը դա անիլարի, որ հիշես իր անունը, սենց չինացի է ինքը, մի խոսքով իր դասերից է ես նայում, շատ շատ ինտենսիվ, սենց մի ամիս շարունակ, որ ասում ճռը ճռը, այ ամեն առավոտ որ աչքերս չբացեցին, որ սենց հազիվ ես վերմակը կտանում ենք, սենց բարձ, սենց մի տեսած դեմքը ճմռելով հեռախոսանում էի, սկսում էի այդ մարդուն լսել, որ ասենք զորով ես ամեն առավոտ ջամի 7-ին հելում եի ու այստեղ արդեն եկանք են գաղտնիքը ես ոնց եմ ինքնակրթվում ես ինքնակրթվում առավոտները ես առավոտվա մարդ եմ գիշերները ես արդեն հոգնածություն եմ զգում որտեղ իմ օրը շատ ծանրաբեռնված է գիշերվա ժամը 10:00-ից հետո ես հանգում եմ ուղղակի ու եմ ուղղակի ասում անի գայց գնացիր քնելու ըմը ինքը չի ենթարկում քեզ ինձ ես եթե կողովայով ասենք գիշերային կան չէ կամ բու մարդիկ մեկ էլ առավոտվա մարդիկ թե դու այն բվերից ես որ առավոտը ասենք հազիվա քնից այդ քնից արթնում ես կարողանում շատ հեշտությամբ արթնանալ շուտ ժամերին ասինքն պետք է հասկանաս որ մարդն ես դու ըստ իրան համապատասխան կամ առավոտը կամ երեկոյան ամենալավ ժամանակներն են ինքնակրթության դնես ու սկսես սովորել այն բանը ինչ որ քեզ պետք է մի ամիս շատ ծիսավորեցի ես մարդու մոտ ու հիմա արդեն ասենց երկրորդ ամիսն է սկսել որ այս ամիսն էլ է ձգում անի արդեն կարա սերտիֆիկատ ստանաս բանը որ ասենց բավականին ուղղիդ վրա աշխատել ես երիկ չի հիշողության բարելավում ես ունեցել այդ ժամանակ ես կան շատ շատ բան սովորեցի ու իմ դասերի առումով ամեն ինչի առումով ես այդ փոփոխությունը զգում էի վրա ես բաներ էի հիշում որ մի 5 տարի առաջ է եղել բայց ես խոսքի հայտնի սկրելոզ ունեցող մարդ եմ եղել Իմ ընկերուհին ու ասենք ինչ էլ նոմեր, ասում հա ճիշտ է դու սկրելոզն ես, դու չես հիշում դա։ Էդի պարզ էր, բայց էդի ոչ ոք չեմ հիշում։ Լյուբայի մեր տնեցիկ, ասենք ամբողջ իմ շնորհապատը ես հայտնի, որ ես հիշողություն չունեի։ Այդ կուրսից հետո իմ հիշողությունը որ ես էդի հիշում եմ, դու էդից պատմել ես։ Հա, ճիշտ ես ասում։ Այսինքն բաներ էլ նոմոտ, որ չի էդի էդի ոնց եղավ։ Բայց էդ ամեն ինչը ցեց կամած կամածնես տել այն ժամանակ, երբ որ սկսեցի իմ հիշողությամբ չզբաղվել։ Բնական է։ Դու էդի պետք է ակտիվացնես։ Հիմա գալիս է այդ երկրորդ մասը, ինչպես ինքնակրթվել։ Ինքնակրթվելու առհասարակ սովորելու ժողովուրդ ջան 5 եկեք մենք առաջին էսի ասեմ, հետո նոր մեծ մասը ասեմ։ Դուրս չի գալիս որ ինչ բան եմ արել, սա փակվել է։ Ոայ լավ է, ինչ բան են, խոզեն։ Լավ։ Չեմ սпасացնում, առաջին էս երկու բանն եմ ասում, հետո նոր։ Ուրեմն ինքնակրթվելու երկու տարբերակ կա։ Առաջինը ակտիվ, երկրորդը պասիվ։ Պասիվի ժամանակ այդ էնա ինչ որ հիմնականում մենք շատերս ենք անում, մեր ուղեղը իրենից ճանաբեռնվածություն չի զգում։ Ինքը գրեթե ոչ մի չի անում։ Այսինքն այն որ ես դրում եմ վիդեո եմ նայում, այդ պասիվա։ Ես դնում եմ ինչ որ մի հատ երկար տեքստ եմ կարդում, գիրք եմ կարդում, գիրքարթեն էր պասիվ դիտելիքի ստացում։ Ես ինչ որ գնում եմ լսարան, նստում եմ խոսքի այնտեղ դասախոսը խոսում է, ես լսում եմ, դա էլ է պասիվ։ Այդտեղ բոլորը պասիվ սովորելու մեթոդները, որ ես գրեթե ոչ մի չեմ անում, լսում եմ, գրում եմ։ Ինչ եմ մտածում, հազար մի քիչ մտածում եմ։ Այդ հա, ես բա հիշեցի, տեսակ, հիշողությունից խոսացի, հիշեցի, ինչի համար է գրելը ավելի լավ, քան կոմպով տպելը, որովհետև գրելու ժամանակ, երբ որ քո դիմացինը արագ-արագ խոսում է, դու ասենց ասած սուպեր եսի միջ չես, որ կարնաս իր ամբողջ բառը իր հետևից ճիշտ հերթականությամբ, ասես նախադասությունը նախադասություն գրես։ Քո ուղեղը ավտոմատ սկսում է մտածել ու ֆիլտրեր, ֆիլտրել հասկանալ, ինչն է պետք, որ ես իրոք հիմա գրառեմ, ինչն է կարևոր իր խոսքերից, ոչ թե ամեն նախադասությունը արտադրում։ Այսինքն կողը աշխատանք տանում է գրելուց։ Ու դրա համար ինքը ավելավ քան կոմպով ասես տպ կոմպով որտեվ անում ես, ես իրոքից իմ վրա ելավ կոնկրետ զգացել, աշխատում ես ճիշտ հերթականությամբ, ոնց որ ասում ես, այնպես գրես, շատ ժամանակ շատ բաներ դուրս ասում ու ավելի դժվար է լինում ուղղելը։ Դրա համար ձերքով նշումները իրոքից հետո իվա համար է, ուզում ես կոմպ ունենաք, թաբլետ ունենաք, iPad ունենաք, ինչքան էլ որ զարգանա հասարակությունը, դուք միշտ հիշեք, որ ձերքով նշումներից լավը չկա։ Եկեք դեռ ասած այսօր անին, թե դա ձեր լինել ձեր առաջին ինքնակրթության ուժեղ գիտելիքը, որը կստացեք, որ դուք դա հիշեցի։ Ահա, այդ հիշելու պահով եմ ասում։ Այդ դեռ պասիվ տարբերակներն էին։
սովորելու մեթոդները։ Ու կան ակտիվները, որը որ ձեր ուղեղը իրոք քրտնում է։ Իրոք տանջում է այդ խեղճը, որ մի բան անի։ Օրինակի համար, երբ որ դուք ձեր սովորածի հիման վրա սկսում եք ինքներդից հարցեր տալ։ Օրինակ, չգիտեմ, ավարի ճակատամարտը որ թվին է եղել, ինչ ձև կատարվեց, որ ձիով էր։ Այսինքն սկսում եք ձեր մանրակրկիտ հարցեր տալ, որ որ ես իմը երբ է կատարվել։ Էդի կարող լինի խոսքի հիշողության դեպքում ես ասում, որ ես իմ հիշողությունը ռեակտիվացնում, նորից եմ իր առում։ Բայց եթե դուք սովորել եք ինչ-որ մի հատ նոր բան երեք, փորձեք երեքվա ձեր սովորածից հարցեր տալ ինքներդ ձեզ։ Կամ այն կոնսպեկտները, որ դու գրել եք, փորձեք այդ կոնսպեկտները ձեզ պատմեք, այսինքն ոչ թե ուղղակի կոնսպեկտը դիրածը կարդացեք, կոնսպեկտը փակում եք, սկսում եք ձեր ինքնուրույն գրել։ Կամ դուք եք ինքներդ ձեզ պատմում։ Մեր կոնկրետ մեր կուրսի ամենալավ սովորող աղջիկը, որ հիպերմարտ է իմ համար, չի կարա մարդը տենց սովորի, ոնց որ ինքնա սովորում, անգիր զուբրիտ է ինքը անում, ինչ կա չկա, ցանկացած գրքի մեջ, ցանկացած բառ, որ դասախոսը արա, ինքը դա գիտի, ու ինքը դա ոնց գիտի։ Ես մտածում եմ, կարող է ինքը դեպիլ է, հա, ոնց էս, ոնց կարա դու անգիր անես այդքանը, դու ինչ մարդ պետք անես, բայց ես իրա մի անգամ, երևի մի անգամ չէ, մի 100 անգամ հարցրել եմ, որն է քո սովալու գաղտնիքը, ինքը ինձ միշտ նույն բանն է ասել, ես մինչև այս վերջերս չէի կարողացի հասկանալ, լավ, դա ինչ է, դա ինչով է օգնում, իրա սովալու մեթոդը ուրեմն ո՞րն է, իրա սովալու մեթոդը, որ այդքան լավ կարողանում ենք սովորել, կարթալ պատմելն է։ Ինքը ինչ որ կարթում է, փակում է, գնում է իր գործերով, սկսում է հաճտել, հաճտել ընթացքում իր ինչ որ կարթացածը, ինքը սկսում է իրան պատմել։ Այսինքն, երբ որ դու ինչ որ մի բան կարթում ես, քեզ թվում է դու գիտես, դա միֆ է։ Դու չես դու գել քո գիտելիքը։ Ինքը երբ որ հաճտելու ժամանակ իրան պատմում է, ինքը հաճկանում է, այսինչ բանը ես չգիտեի։ Ա, այսինչ բանը ես գիտեի։ Այսինքն ռեակտիվացնում է, ինքը վերհիշում է իր գիտելիքները, ինչ որ բաց է թողել, գնում է հետ նորից է սովորում, հաջորդ ինչ որ գործողություն կատարել, չգիտեմ, ինչ որ սենյակը հավաքել կլինի, ինչ կլինի, ինքը այդ ամեն ինչը նորից սկսում է հիշել ու այդ ժամանակ դու ստուգում ես քո գիտելիքը բառացում իմաստով։ Ու այդ մեթոդով ինքը հստակ գիտեր, որ գրավորից հետո ինքը ինչ գնահատական է ստանալու, որտեղ ինքը բարձ գիտի, ինչ գիտի, ինչը դեռ չգիտի։ Ու այդ է իր մեթոդն է, այդ չի նշանակում, որ լինեն հենց հիմա դնի այդ նույն մեթոդով սովորի, դառնալու է, չգիտեմ, այդ իմ ասած աղջիկա նման ծայրը հեղաստիճանի լավ սովորող, ինչի համար, որովհետև ամեն մարդ իր յուրահատկության սովորելու մեթոդներ ունի։ Ու ես ուզում եմ մի հատ այս պահին նշեմ, որ այս ակտիվ ու պասիվ սովորելու մեթոդները ապացուցված են, որ ակտիվը այն մեթոդն է, որը որ իրականում մնում է ձեր ուղեղի մեջ։ Եթե իրոքից հենց ակտիվացնում եք, որտեղ դա ուղղակի կարդացած չի։ Այսինքն, այն վիդեոն, որ դուք նայեցիք, որ դա հույս տվեցիք, ահա հասկացա, բայց չեք ստուգելսքի, չգիտեք, դա հասկացեք, թե չէ։ Եթե այդքան չի մնա, ինչքան եթե դուք այդ վիդեոյի մասին սկսեք ինչ-որ մեկին պատմել, սկսեք խոսել այդ վիդեոյի մասին, այդ վիդեոյի համար նշումներ սկսեք անել, նշումները կարդացեք, նշումները վերհիշեք, նշումները պատմեք։ Այսինքն օթի մեջ չեք սովորում։ Դա գիտականորեն ապացուցված է, բարձրուն իմաստով, որ նախընտրելի է ակտիվ հիշող բանը, սովորելու մեթոդները, որ երկար հիշեք։ Ու այն որ ասում են, ես լիքը գրքեր եմ կարդացել, ու չեմ հասկանում, ինչի հետ քան կարդամ, եթե մոռանում եմ։ Ես էլ եմ այդ ինձ այդ հարցից տվել եմ։ Ես այնքան գիրք եմ կարդացել, բայց ես այնքան գիրք եմ մոռացել, ինչի համար, որովհետեւ չգիտեի։ Չգիտեի, որ ես պետք է ակտիվացնեմ այդ գիտելիքը, ես չգիտեի, որ պետք է կիրառեմ, ես իրոքից պետք է ինչ որ այդ գիրքի մասին, ինչ որ այդ բան անեմ այդ գիրքի գիտելիքի հետ կապված, որ ես հիշեմ։ Ես դրել եմ այդ գիրքը եմ կարդացել, այդ գիրքից հետո դրել եմ այդ ցելի գիրքը ու ավելիցս գրել եմ, որովհետեւ այդ գիրքը ես այնքան եմ մեծ արել, որ այդ գիրքը հասկացել եմ, որ այդ գիրքը պետք է իմանամ։ Այս գիրքը ինքնակրթվելու ամենաուժեղ քարերից մեկն է, որ ես պետք է դինեմ իմ հիմքում։ Բրել եմ ցելի մի հատ տետր եմ վերցրել, ամբողջ գիրքը գրել եմ իմ գլխի այդ տետրի մեջ։ Ու ես այդ հիմքի վերցրել այդ գիրքի բաներ եմ հիշում։ Ու ես հիշում եմ մի հատ ես իմ ինչ ուրիշ գիրք եմ կարդացել, որի անկան գլխավոր հերոսին չեմ հիշում, մենակ հիշում եմ, որ ես վերջում լացել եմ, բայց ես անկան չեմ հիշում, ինչի համար եմ լացել, ինչ է եղել հետը, կանաչ ինչ-որ բան եմ հիշում, որտեղ ասոցիատիվ հիշողությունս միացրել է ինչ-որ պատկերներ են ուրեմն եղել, որ կանաչի հետ եմ ես ասոցացրել։ Այսինքն, այդ գրքի մասին ես ինչ-որ ոչ հիմա չեմ արել հենց հետո, անցել գնացել է, դաժե իմ էջանիշն եմ հիշում, որ կանաչի, որտեղ 100 անգամ ես այդ էջանիշը դրել եմ, չէ՞, տարբեր տեղեր։ Իսկ չեմ հիշում գրքի մեջ ինչա կատարել, կապ չունի, որ 3 տարի առաջ եմ կարդացել, կապ չունի, որ ես իմ ասած գիրքը 4 տարի առաջ եմ կարդացել։ Այսինքն, թե դու ինչ կանես այդ գիտելիքի հետ, դա արդեն քո անելիքն է ու ըստ դրա է որոշվում դու իրականում կհիշես դա թե չէ։ Այսինքն, դու ի սկզբանե կարաք ձեր վրա հստակ իմանաք, ահա, այս ինչ բանը ես հիշելու եմ, այս ինչ բանը ես չեմ հիշելու, որտեղ բարձ բարձ է ինչա լինելու։ Ստեղից որոշները ինձ չեն ճանաչում, որոշները գիտեն, որ ես էքստրա պլաների հիմնադիրն եմ, այդ էքստրա պլաները իրենից մի հատ գրքույկ կա ներկայացնում, յանքի տարբեր բաժիների մասին, բաժիններից մեկն է
գիտելիքներին է վերաբերվում, սովորելուն է վերաբերվում, կրթվելուն է վերաբերվում։ Ու ես ուզում եմ այսօր այդ այդ գրքից ամենա իմ սիրած հատվածներից մեկը, որ գտնում շատ կարևոր է, ձեզ ներկայացնեմ այս վեբինարի շրջանակներում, որովհետև հետո որ տեսնեք ուրիշ ձև կտպավորվի, քան այսօր, եթե ես հիմա ասեմ ու ձեր մոտ հիմիկվանից նշումներ անեք։ Ուրեմն, այն որ հասի, դուք չեք կարող պատմելով սկսեք սովորել։ Ինչի համար, որովհետև ամեն մարդ տարբեր սովորելու տիպ ունի։ Այստեղ գուցե այստեղ չգիտեք, որ դա սրանից առաջ թե այստեղ կամ որ պետք է անեք, բայց պարզից պարզ է, որ ամեն մարդ տարբեր սովորելու տիպ ունի։ Մարդ կա, որ կոմունիկատիվ է, այսինքն, երբ որ ինքը բարձրաձայն կարդում է տեքստը, ժամանակ իր մտքերը արտահայտում է այդ ամեն ինչի շուրջ, օրինակ էսի ասած աղջիկը օրինակն է, ինքը իր կարդացածը պետք է պատմի, պետք է ինքը խոսա, այսինքն կոմունիկացիայի մեջ մտնի, ինչ որ մեկի հետ քննարկի այդ ամեն ինչը, գրի, հետո պատմի, այսինքն այդ մարդն է, այսինքն այս իրանից առհասարակ այս սովորելու տիպը թեստը ներկայացնում, որ դուք բոլոր սովորելու այս տարբերակները, որոնք այստեղ ներկայացված են, մի հատ ձեր վրա փորձեք, հասկանեք, որը ամենալավ ձևով ին վրա ազդեց։ Հիմնականում 4 սովորելու տիպ կան, ելի սրանք յենթա տիպեր կան, բայց սրանք հիմնականներն են, կարողա դուք ինչ-որ մեկի խառնորդնեք, սրանք միանշանակ չի։ Հաջորդը լսողական տիպն է, այս օրինակ մի հատ ուրիշ տղադասանությունը, ինքը ժողովուրդ։ Անկեղծ ասում եմ, կյանքում նշում չի արել, ոչ մի բան ինքը չի նշում իր մոտ, ինքը չի նայում անգամ գրատախտակին, չի նայում դասախոսին, ինքը աչքերը փակ, գրեթե քննելու աստիճան, ամեն դասին նստած է, ցանկացած պահին իրան ինչ հարցնես, ինքը գիտի, ցանկացած պահին 100 չեմ ասում, ասած մի տարի էլ անցնի այդ թեմայի շուրջ, ինքը դա գիտի, բայց ինքը ոչ մի նշում չի արել, ոչ մի բան չի պատմել, ոչ մի բան չի խոսացել, ոչ մի բան չի տեսել, ինքը ուղղակի լսել է, ուժեղ լսողական տիպ է ինքը, աչքերը փակ, ինքը լսում է դասը։ Եթե դու այդ տիպին ես պատկանում, օրինակ համար լսելու գրքերն են ուժեղ եւ այլն եւ այլն, կարաս դու ձայնագրություններով փորձ, օրինակ ես սենց եմ արել, դրել եմ այն թեման, որը որ ես ուզում եի իմ հոգուն մոտիկացնեի, ամբողջ գիրքը դրել կարդացել եմ, կոնսպեկտը ավելի շատ ձայնագրել եմ ու լսել եմ, խոսքի օրինակ գնում ես քայլելու, երբ ես լսում փոխանի, ես ինքս իմ ձայնագրությունն էի լսում, ես առավոտ հեծանվով գնում էի դասի, ես ձայնագրությունով դնելով էի գնում դասի, այսօր ես մյուս մարդու տիպն է, որ իրենք լսելով են սովորում։ Հաջորդը վիզուալ, այսի ես եմ եղել ժամանակին, ես պետք է մի բանը տեսնեի, որոնը կարողանայի հիշեի, օրինակ ես կարայի դեզ ասեի, որ ես ոչ թե կարայի ասի թե դեր ինչա գրած, այլ կարայի ասի ինչ նկար կա դե ու որ հատվածում է, այսինքն ես գրքի աճը ես հիշում եմ, որտեղ ինչ-որ մի հատ պատկեր կա, պատկերում սենց-սենց բաներ է կատարվում, կամստեղ կամ ես կարայի ասի այս մասում է գրած, որտեղ ես վիզուալ հիշողությունն է, ես կարողանում եմ վիզուալ, այսպես ասած այդի կոչվում է identification, որովհետև ասած ID card-ը ոնց ասես identity-ն ես դու իրա վերցնում, կամ լուսանկարչական հիշողություն, այսինքն դու չխ պահեցիր ու գնաց քողարի մեջ։ Այսինքն ես այդ տիպի մարդ եմ եղել ժամանակին, հենց որ փոխվել եմ, հեսա կասեմ ինչ ուղղությամբ եմ դեստի արցել, որ դուք էլ այսինքն պետք է մի բանը տեսնեք, եթե դուք այս տիպի մարդ եք, ուրեմն ձեր համար պետք է լիքը սխեմաներ կազմեք, օրինակ սենց մտքի քարտեզներ, որ իմ օրինակ սենց կոլոր է, ստեղից բաներ են գնում, ամեն բանի վրա բառեր, կամ ստեղ ինչ-որ բան է գրած, օրինակ տեսեք, էս հենց վիզուալ կերպով կազմված ինքը ընդհանուր տարբեր պատկերներով է, պատկերները բաժանած են մասերի, կամ չգիտեմ, էս հենց վիզուալ բացատրած է ձեզ ինչ-որ մի հատ բան։ Եթե դուք այս տիպի մարդնեք, այս սովորելու տիպն եք, ձեր համար բնականաբար ավելի հեշտ կլինի, եթե դուք ձեր սովորելու նյութերը սարքեք վիզուալ, ինչ-որ պատկերների հաղորդեք։ Հիմա ես դարձել եմ այս շարժումային տիպը, այսինքն ես խոսելու ընթացքում եմ ու քայլելու ընթացքում եմ կարողանում լավ մտապահեմ իմ, ասենց ասած, սովորած բանը։ Կլինի քայլել, կլինի գնալ գալ, բարձ բուն իմաստով ես կարամ վերցնեմ ինչ-որ մի հատ նոր բան, որը վերսովել եմ, խոսքի մեջ թղթիկ եմ վերցրում, ու ես ընդգնում կարող եմ պատմում եմ, ինձ սովորում, այսինքն ես պետք է ապանեմ, գնամ գան, ու ես այդպես կարողանում եմ շատ լավ պահեմ, սովորեմ, վերհիշեմ, իմ ամեն ինչը ռեակտիվացնեմ, այսինքն հիմա դուք կարաք որպես թեստի աստիճան, կամ եթե դուք արդեն գիտեք, թե դուք որ տիպն եք, վերցնեք ու հենց այդ մի մեթոդով ավելի շատ սովորեք, որովհետև ամեն մարդ ես ասած իր ուժեղ կողմն ունի ու իհարկե թույլ, բայց դուք ձեր ուժեղ կողմը ավելի զարգացնեք, ավելի շատ ժամանակ կխնեք, քան տանտվեք թույլ ուժեղացնեք, որովհետև ինչքան հեշտ սարքեք ձեր ճանապարհը, իրականում այդքան լավ։ Սա ասում են, հա, ես չգնամ այն ճանապարհը, որը որ բոլորն են գնում, ես գնամ այն բարդ,
եւ ոչ ոքի կողմից ոչ չդրված ճանապարհով ինչի ես կյանքդ բարձրացնում, կյանքը այնքան բարդ է արդեն իսկ, ինչի ես հավայի կյանքը դժվարացնում, եթե կարաս ասում եմ անցավ գլուխդ մի դիր, չի մոծրս հա ցավի տակ, թող չի եմ քարի մի խփի գլխիդ հավայի դեղը, եթե պետք չի խփել, ես էլ էի առաջ այդպես ասում եմ հա ես պետք է ամենա յուրահատուկ ճանապարհը գնամ, հետո մի քանի անգամ որ դու ամենա յուրահատուկ դժվար ճանապարհով գնում ես հասկանում ես որ չէ Բալես, դա հիմարություն էր։ Պետք չէր իզուր այդքան ժամանակ ծախսել, բայց եթե դու ձեր տարիքից ընդ էսս ձեր ինտուզիազմը, ձեր ներսի հոգու կրակը ձեզ ստիպում է գնաք այդ դժվար ճանապարհներով, գնացեք։ Ես դրան դեմ չեմ, գնացեք բաց հայտեք, հետ կգաք հետո։ Ուզում ասեմ, պետք չի ձեր մեջի կրակը սպանեք, եթե զգում եք, ուզում եք փորձեք, որտեղ կան պնդաճակատներ, որոնցից օրինակ ես եմ, ես մի բանը որ ուզում եմ, կապշին որ դեպի մի քիչ դեբիլ է հնչում, ես մտածում եմ, այդ ես պետք անեմ։ Ես գնում եմ դիանում եմ, հետո նոր եմ հասկանում ինչ էր դա, բայց կարևորը ես արելեմ ինձ գոհեմ։ Այսինքն դու կարող այդ տիպի մարդիկ։ Մարդիկ նորմալ են, որ տարբեր տիպերի են պատկանում։ Ու դուք նորմալ է, որ ձեր ուժեղ սովորելու այդ ընդհանրաց կողմ ունենակ, այսինքն հիմա հասկացաք, որ դուք ինչ տիպի սովորելու մարդիկ ու որ ակտիվ սովորելու պետք է վերցնեք ու այդպես ձեր ընտրած ինքնակրթվելու թեմայով դուք շատ ուժեղ դեմք կարող դառնաք։ Հիմա մնաց ամենավերջի կարևոր հարցը։ Եթե իհարկե ուրիշ բաց չեմ թողել, հա, որտեղից սովորել։ Այստեղ եկեք բան անեմ։ Ես մյդ էկրանից կիսեմ, ստեղ մի քանի բան, ինչ որ արագի մեջ մտքովս անցավ ու համը ես որ դրանք օգտագործում եմ։ Այդ աղբյուրները գիտելիքի մտքովս անցան։ Էսա։ Ու եկեք դրանով կիսեմ ձեր հետ, մի վարկան։ Այդօր չեմ էլ կարող մեծացնեմ։ Այդ լավ չի։ Ամեն դեպքում այդ փոքր գրած է, այսա ես չաթում եմ կավելացնեմ կոնկրետ հենց այս գիտելիքի աղբյուրները, որոնք որ կարող եք օգտվել։ YouTube-ը ամենա առաջնայինն է, ամենա sense ասած ապծեցվածն է, համը իրականում ամենա լավերից է։ YouTube-ի վատ կողմը այն է, որ դուք չունեք դասեր, կուրսեր, այսինքն ոչ թե ամեն ինչ քրոնոլոգիական հերթականությամբ է գնում, ոնց որ ես ձեզ ասեցի, որ դուք հիմա սկսեք ինչ-որ թեմա վերցնել ու ուսումնասիրել, օրինակի համար emotional intellect, այդ այն բանն է, որ դու կարողանաս քեզ բարդ իրավիճակներում էմոցիաներդ կառավարել, ոչ թե չբռնկվես, սկսես մարդկանց տփել հավայի տեղը, երբ որ դրա կարիք ընդհանրապես չկա, կամ սկսես փոքր բաներից լացել, ինչի համար, ընկերես։ Ինչի համար։ Դու եթե դու կարաս չկան էմոցիոնալ ուժեղ կամ թույլ մարդիկ, այսինքն չկան, ես շատ էմոցիոնալ եմ, ախեր։ Ես ուղղակի ես շատ եմ զգում, ես ուժեղ եմ զգում։ Այդտենց բաներ չկա, դրանք կատերալ միֆեր են, որ մարդիկ իրենց արդարացնում են, կան մարդիկ, ովքեր էմոցիոնալ ինտելեկտ ունեն, ուժեղ ունեն, չունեն կամ քիչ ունեն։ Այդ ամբողջ գաղտնիքը, այսինքն կամ բավարար է ինտելեկտի տարբեր տեսակներ կան։ Գոյությունի լավ, այդքան էլ քիչ ուրիշ դեր։ Ամեն դեպքում կարամ ես այս թող ձեր համար թեմա լինի։ Գոյությունի IQ, EQ, մեկ էլ AQ։ Եթե ինչ-որ մեկին հետաքրքրում է այս ինտելեկտ տիպերը, կարող եք դնել, այսպես ասած, ձեր համար այս վերցնեք որպես թեմա. AQ, IQ, EQ։ Վերցնեք, հապավումները կբացեք, ուսումնասիրեք այդ ինտելեկտը ինչ տիպի է լինում առհասարակ, որտեղ մենակ այդ այսպես IQ-ն չի, էլի, այսպես այլ բան չի։ Այսպես ձեր իսկական ինտելեկտը չի, որ սա դրանով են հաշվում ձեզ գործի մեջ ընդունում։ Բավական է, այսպես ապացուցված արդեն թեորիա կա, ուսումնասիրություն կա, որ ապագայում հենց ձեր գործի ընդունելու համար ձեզանից IQ-ն է ավելի շատ ունենալը։ IQ։ IQ-ն այն intelligence-ն է, որը որ ցույց է տալիս, թե դուք ինչքան եք հասարակության մեջ պիտանի շփվող մարդ, ինչքան դուք կարող եք հարմարվել նոր իրավիճակներին ու ինչպես եք դուք ձեր շրջապատում տեսած վերլուծողական այդ խնդրի հարույց իրավիճակները հարթում, այսինքն ես ասած մի քիչ շփվողական ինտելեկտն է դա արդեն, որովհետև գործատունները ուզում են գրիվ չանող, ուզում են խաղա, ուզում են խելացի, ուզում են բարդ իրավիճակներին շատ արագ լուծում գտնող, նոր իրավիճակներին արագ հարմարվող, շատ ֆլեքսիբլ, շատ ագիլ նշանակում է ճկուն մարդիկ։ Այդ մարդիկ շատ պահանջված են։ Եթե դուք ուզում եք պահանջված լինեք, դուք պետք է ունենաք բարձր IQ։ AI։ Գիտեք, ուսանասիրեք իմանաք, թե այդ ինչա։ Թե ձեզ հետ ակրկի, որտով էտի ալինելու հաջորդ ապագայի պահանջված գիտելիքներից մեկը։ Հա, YouTube-ի բանն է ասում, մինուսն է ասում, որ ամեն ինչի մի քիչ ցակուցրիվա։ Բանկա, այս մարդուց պետք է լսես, բանկային մարդուց պետք է լսես, կարող ամբողջ վիդեոն նայես, բրցես ու ասես, չէ, այն չէ, ինչ որ ես ուզում եի, որովհետև շատ ուժեղ տիպի վերնագիր էր գրած, այն չէ, պլյուս գովազներն են մեկ-մեկ ներվեր տանում, բայց դա բնականաբար անվճար է, դրա համար պետք է դիմանաք։ Ճայած կան մարդիկ YouTube-ում, ովքեր որ դրել են կուրսեր են արել
թեկուզ ոչ ամենալավ գործերը, որտեղ ամենալավ գործերը միշտ ունեն վճարովի։ Չկա, ավճար շատ ընտիր, ես միշտ էպի չտեսնված գիտելիք, որը որ ձեզ միլիոններ կբերի, բայց ավճար դրած է, որտեղ եթե գիտելիք վճարովի, ուրեմն մարդը հավստատ ինքն է վճարելա լիք-լիք-լիքը, որ այդ գիտելիքին քնախ ստանա։ Դա միշտ կարող հաշվի առնել, եթե ինչ-որ բան վճարովի է, ուրեմն ինքն էլ է վճարելու համար։ Էսի լավ հիշեք, հետո ապագայի համար։ Հետո հաջորդը TEDx-ն է։ TEDx-ը TEDx։ Չէ, TEDx-ը ուրիշ բան է։ Այդի չեմ ասում, այդի չեք լսեք։ TED Talk-ն է։ Այդի, եթե անգլերեն գիտեք, այդ ձեզ այդ ժամանակ շատ պետքական կլինի։ Համ իրանք կայք ունեն, համ էլ YouTube-ում հաստատ կգտնեք TEDx-ը, կարող ենք բռնենք հիմա միանգամից ցույց տանք, որ համ էլ ավելի տպավոր լինի, խոսքի եթե ինչ-որ մեկը հենց վիզուալ հիշողություն ունի, ավելի լավ իր համար, կարա վիզուալ եթե հիշողությամբ տպավորեցնի իր մեջ, թե ինքը ոնց է գրվում։ Քերքի կոմպս կգրի։ Այս TED Talk։ Ես ցանկացել եմ TED-ից անցնել։ Այս TED-ն այն ներկայացնում, այնի ուրիշ բան է, այդ կասեմ։ Այս TED-ի ժամանակ, տեսեք, քանի հոգի արդեն հետևում, տարբեր մասնագիտության ոլորտի, ասենց քելքի մարդիկ գալիս են, ովքեր որ ահավոր տիպի էլի, ասենց ուժեղ տիպի մասնագետներ են, ու գալիս են տարբեր թեմաներից սկսում են խոսել։ Ամենա հետաքրքիր, չգիտեմ, բնության մասին, առհասարակ անձնային աճի մասին, լիքը կա այդ կենթանիների մասին, լիքը բաներ գնում գույների, քո ապագայի մասին, քո մարմնի մասին, այսինքն այս կոնկրետ այս հարթակով անգլերենի իմացությամբ դուք շատ մեծ գիտելիքային բազա կունենաք, այլ չասեմ, որ այստեղի խոսացողները, խոսնակները բոլորը արդեն իրենց կյանքում բավականին հաջողության հասած, Իլոն Մասկեն բել, հաջողության մարդ հասած անձնավորություններ են։ Ախպեր, դրեք հենց էս Իլոն Մասկի վիդեոն նայեք հաջորդը։ How his brain works. Ինչպես է Իլոն Մասկի ուղեղը աշխատում։ Չէի կուզենայի իմանաք, իհարկե կուզենաք, եսի փորձում եմ գնամ էս վիդեոն նայեմ։ Երկու շաբաթ առաջ են դրել։ Ու այսպես լիքը տարբեր մարդիկ կան, որ իրանք ելույթ են ունենում, ու դաշե կարաք հետո այդ մարդու կյանքով ուսումնասիրելով, լիքը նոր բաներ սովորեք, այսինքն խոսքից այդտեղ դրած է Բարբարա Լինքոլն, օրինակ եմ ասում։ Դնում եք Google-ով, նայում եք այդ ով է, ինչ է անում, բաբշե, ինչ էլ է ուսումնասիրել, հետո դուր է գալի ձեզ իր ոլորտը, սկսում եք ավելի ուսումնասիրել, ու արդեն դուք եք մտնում այդ ոլորտի մեջ, այսինքն այս TED-ը ձեր համար ոչ միայն գիտելիքը բացում, այլ նաև լիքը տարբեր մարդկանց, լիքը տարբեր ճանապարհներ։ Ու բիոգրաֆիան էլ ուսումնասիրել է, կոնկրետ իմ ցածրած սիրելի հոբիներից մեկն է, որ ես հավեսով եմ ուսումնասիրում մարդկանց կյանքեր, որտեղ տեսել ես արդեն ինչ ձև են գնացել։ Մանավանդ ամենա ամերիկական պրեզիդենտների կյանքները ինչի՞ չիմանաս, ասենք, ինչպես են հասել իրենք պրեզիդենտի աստիճանի, ինչ կյանքով են ապրել։ Խոսքի մեկը վերցնենք հենց Աբրահամ Լինկոլնն է, իմ ամենասիրելի նախագահներից մեկն է, կամ վերցրեք օրինակ այն մարդը, որ գտնվում է 100 դոլարանոցի վրա։ Ասենք, ինչ ձև է բավարար հասել 100 դոլարանոցի վրա։ Ուտես լիքը տարբեր պատմություններ կան, որ հաստատ հետաքրքիր կլինի իմանալ։ Ձեր ընդհանուր գիտելիքային պաշարին չի խանգարի։ Հաջորդ գիտելիքի բանը, էլի անգլերեն է ցավոք սրտի, բայց չի նշանակում ռուսերն եմ շատ տվարթական, բծրանում։ Այդի պետք է նայեմ։ Եթե հետո հետաքրքիր լինի, այդ ռուսերնի հարթակն կգտնեմ։ Adjana, հենց իմ ասած, TEDx-ն է, EdX, Education X, EdX։ Պետք չի սխալ ամեն ինչ, հուսով եթեր կգտնենք, ցույց կտանք ձեզ։ Մի անգամ էլ Google-ով փորձենք, թե ինչ է TEDx-ն։ Արդեն ավարտում ենք։ Free online courses by Harvard. Harvard-ի համալսարանը ձեզ հայտնի է, սա խոսում է Harvard-ից, MIT-ից, MIT-ից, շատ sense ամերիկական թույն դեմք ակադեմիաներն են, ու այս թույն դեմք ակադեմիաներից Berkeley-ից, System Essential, Maryland-ի, Boston University, Texas-ի University, այս տեխնոլոգիական համալսարանից, այսինքն լիքը թույն համալսարաններից վերցրել են այս TEDx-ում։ Տեսեք ինչքան թեմաներ կան. կենսաբանություն, քիմիա, business management, ինչ որ educational teacher trainings, այդ փոքր ուսումնական ուսուցիչ դառնակ, գլի պատմություն, մարդկային ինչ որ բաներ, լեզուներ, բան, կանոնակարգես, կանոնադրություն, literature, մաթեմատիկա, էթիկա, ամեն ինչի մասին դու կարող ես վերցնել, օրինակ համար մեզ բնականաբար էր հետաքրքրում է business and management բաժինը։ Մտնում ենք այստեղ ու տեսնում ենք ինչ կուրսեր կան անվճար, որ ես կարամ մասնակցեմ։
Լյուբոյ կուրս, դու կարակ ստեղից մի հատ անվճար, մի հատ ուաու հարթակա, կարակ դնեք ու մասնակցեք, եթե ուզում եք սերտիֆիկատ ստանաք, մենակ սերտիֆիկատն է մի փոքր վճարով, օրինակ մի 25000, 30000, մի 50000, նայած այս կուրսի ձեր վրա սերտիֆիկատը վճարովի կարող է լինի, իսկ մենք այդ բոլոր դեպքերում, բայց դուք հիմնականում ստեղ գիտելիքի համար եք, բիզնես ստրատեգիաներ եւ այլն եւ այլն։ Գրանցվում եք, այս enroll-ը նշանակում է գրանցվել, ապրիլի, օգոստոսի 15-ին սկսում է։ Չէ, մայիսի 1, այնց հա հեսա։ Մայիսի 1-ին սկսում, այսինքն հենց այսօր սկսում է ժողովրդյան, ճիշտ ժամանակին եկել եք, սրանք ժամկետներ ունեն, երբ են սկսում, երբ են ավարտում, որ բոլորը միասին մտնեն։ Գրանցվում եք, հեսա, 3-ից 4 ժամ ընդհանրը շաբաթական, անվճար, լրիվ անվճար, մստում մասնակցում եք, ստեղ ձեր տվյալներն եք լրացնում եւ այլն եւ այլն։ Ու ես մի անգամ, մի քանի անգամ մասնակցել եմ, ինքս էլ մի հատ մարդա գալի, իր վիդեոները, իր դասընթացը ինքան անցկացնում է շատ սովորական։ Այստեղ այդ գրանցվելու կարգն է, հասած գլուխ կհանեք։ Հետո չէ, այստեղից ինչ-որ տարբերակներից մեկն է կընտրում։ Շատ լավ հարթակա։ Հաջորդը, որ դուք ուզում եմ ծանոթացնեմ, այսի հենց Google-ի ու այսի դեր անգլերեն դրա համար պետք չի։ Google-ի ցանցած ապագայի բանն է։ Ոնց ասեմ հայերեն։ Ամեն դեպքում դրանց լինքերը ճանուկը կթողնի։ Գուցե։ Հա, կթողեմ։ Գրեմ լինքը։ Այս Google-ի ապագայի բանն է։ Ընդհանրապես ամրոց չեն ասում դրան, գարաժ, երևի ինձ թվում է Google Workplace-ը կոչվում է հանգրենով, Workspace, երևի, հա, նույնը, Google Workspace, հեսա, կարակ հիշեք ես անունը, ու այս արդեն ձեր նախընտրելի լեզվով կլինի, որտեղ Google-ը բնականաբար ձեր համար թարգմանում ամեն ինչ, այստեղ էլ, լիքը տարբեր, կուրսեր կան, ու արդեն ձեր նախընտրելի լեզվով, որը որ Google-ը ձեր համար պատրաստել է, կոնկրետսա մարքեթինգի կարևոր գիտելիքների մասին 40 ժամ այրանից բառնակում 26 մոդուլ ունի։ Այսինքն եթե դուք սերտիֆիկատով դնեք ուզենակ դիգիտալ մարքեթինգ սովորեք, ոչ ես այդեմ իմ առաջինը պատկանից բեքգրաունդ քնություններս ավարտեմ, դիմում ես կուրսը սովորում եմ։ Շատ թույլ մասնագետ եք դառնում, դա ոչ սերտիֆիկատված, որ Google-ի անունն է գրած ձեր սերտիֆիկատի վրա։ Հասկանում եք, ես ինչ ուժեղ լուրջ տեղ ու անվճար։ Սա իհարկե սրանք անվճար են, բայց կա նաև վճարովի բաներ արդեն։ Սա ինչ է։ Հեռախոսների այդպես օգտվելու մասին է գնում, այստեղ ինչպես հաջողել քո նոր միտքը, ուրիշ երկրներում տարածել քո բիզնես միտքը, օնլայն որ բան ես անում, գրանցում ես նոր աշխատանք ընդունում ես CV բանման գրելու մասին, քո պոտենցիալ հաճախորդների ինչպես գտնես օնլայն ժամանակ, օնլայն ինչպես ստեղծես քո խանութը, ամեն ինչ դրանց գրածա։ Վայ, ինչ օնլայն, ինչպես օնլայն հաջողակ ուսումնասիրություն կատարել։ Մի ժամ, 3 ժամ, 3 ժամ, 3 ժամ, այսինքն ես չի ցախ կյանք եմ բառնակում, ես իսկ երկար 40 ժամանակ դասընթացա, դրա համար էլ ինքս էս սերտիֆիկատով բաներ կան, որ ուղղակի կարևոր գիտելիքներ են, ու հաջորդ բանը, որ ուզում ես ծանոթացեմ, հայտ այստեղ գրած է Udemy-ա կոչվում, այս Udemy-ն ավելի ճիշտ վճարովի հարթակա, Udemy, բայց արժի, իրան փոխտալ արժի, որովհետև համ կան որոշակի մաչելի բաներ, համ ձեր նախընտրելի լեզվով կա, կլինի անգլերեն, գերմաներեն, ռուսերեն, ու ստեղ հաստատ հայերեն ինչ-որ բան կլինի, հիլ չի գիտեմ, դաժեք եք մեր փորձենք, էլի, չի գիտեմ, էլ մի բան ասեք ինձ, հայերեն ինչ նա հայտնի, որ գուցե լինի, չեմ փորձ հայերեն, ինձ հետաք շտեմ, ապրես, մարկետինգ վերցնենք, ես կետը թյով, ես գիտեմ, որ հայեր կան, որ այստեղ իրենց կուրսերը ունեն, եթե իրենք ռուսերենով չեն անում, ապսոս, կոնկրետ մարքեթինգի մասին չկա, բայց ինձ թվում է, չի գիտեմ, այստեղ այլի կատեգորիաներ կան, բիզնես, լայֆսթայլ, մարքեթինգ, հեսա, ինչպես գովազները, վճարովի գովազներ, վերցնում ես ու այստեղ ընտրում ես քո նախընտրելի թեման, ու քեզ լիքը կուրսեր է բերում, սրանք մի քիչ ավելի թանկարժեք կուրսեր են, բայց այսի արդեն կուրսը հաշվի առեք, ոչ թե մի դաս է, այլ 8 դաս է այսի օրինակ, չէ, 86 դաս է, 86 դաս է, ամեն ընդհանուր ինքը 8.5 ժամ։ Եվ շատ շատ մարհագրքից ինքը բացատրում ամեն ինչ։ Ոստեղ տարբեր մարտիկ, տարբեր իրանց դասերը ներկայացրում են։ Այդտեղ կարող եք տեսնել, քանի հոգի գնահատեք, քանի հոգի մասնակցել, ինչ արժի, ինչ կա այս դասի մեջ, ինչեր կսովորես, ինչ կարծիքներ ունեն այլ անձիկ այս դասի մասին, քանի հոգի է մասնակցել, 1121 հոգի արդեն մասնակցել է սրան, ու այսօր էս մարտն ով որ բան արել։ Ընդհանուր ինքը 5600 հաճախորդ ունեցել, 792 հոգի բանն արել, գնահատել ինքը մասնագիտությամբ դոցենտ է,
Ի խոսքը, ոտենց դուք սենց կարակ շատ վրա տես աշխատ սիստեմայով, շատ պարձ ու հաճերի ձևով բացատրում ամեն ինչ, կարակ ընտրեք ձեր ֆավորիտին, ում հետ ուզում եք սովորեք, որ այսքանը կարծեցել եք գտնում եք, որ ինքը արժի, որ ես իրան վճարեմ, լեզուն էլ ստեղ գրած է գերմաներեն, բայց ստեղ հազար լեզով հասած գիտելիքներ կլինեն, հենց այս Udemy-ի կայքում, որ կարակ դինեք, ախպեր, մի հատ նոր բան սովորեք, ինչի՞ չէ, որտեվ այստեղի գիտելիքը հաստատ համ սիստեմացված է, 3.5 ժամ անցնում իր վիդեոների տևողությունը, կարաս հերոս է թաբլետով հերոս է ցույցով անգամ նաև սենց ամեն ինչ իրանք մանրակրկիտ բացատրել են, որ չես կարա ստեղ ինչ-որ սխալ բան անես, տեսնում ես որն է մաչելի, այսա 54 եվրոնոց կամ ավելի շատ ավելի մաչելի, դաժե ստեղ զեղչերը լինում, կատեգորիաներ զեղչերի կատեգորիաներ չկա, ուզում ասեմ շատ մեծ է ինքնակրթվելու հնարավորությունը, անվճարից սկսած մինչև վճարողի տարբերակներ, մինչև չգիտեմ աշխարհի վերջ, մինչև ես, մինչև սովորական մարդիկ, ովքեր իրոք սրտացավ են ձեր խելքով, ձեր գիտելիքներով, որ եկել են ձեր համար սենց բաներ են կազմակերպում, լիքն են հնարավորությունները կրթվելու, լիքն են աշխարհը այնքան տարբեր բաներ ա տալիս։ Ես այն օրը ապշուտ եմ մնացել, հիշում եք չէ՞, որ ես ուզում եմ գնեմ ճանապարհություն այս տարվա ամբրանից սկսած, իմ համար սկսվում է 1 տարվա ամբողջ աշխարհի ճանապարհություն, այսինքն ես ուզում եմ մի տարվա մեջ ինչ կարևոր շատ երկրներ հասցնեմ տեսնեմ, իմ սեփական ֆինանսներով, իմ սեփական բյուջեով, առանց կողմնակի աջակցության, կլինի ծնողներ, կլինի բարեկամներ, իմ ներկայի ֆինանսներով, իմ ապագայի մնանալու ֆինանսներով, իմ գիտելիքներով, խելքով, որ ես կարողանամ հավաքել այդ ֆինանսները, այնքան տարբերակներ կային, որ դու կարաս գնաս ու փող չվճարես ճանապարհության համար, դու կարաս գնաս մի հատ հոթելում, հոթելում աշխատես, չգիտեմ, այնտեղ ռեցեպցիոնում նստես, որովհետև դու լավ գիտես անգլերեն, լավ գիտես իսպաներեն, լավ գիտես գերմաներեն, իմ դեպքում ես կարամ գնամ, այդ լեզուներով խոսամ հաճախորդներին, ասեմ բարևելուս, ու դրա համար ես հերիք չի ստանամ իմ քննելու տեղը, ստանամ իմ ուտելիքը, այսինքն ես մինիմալ ծախսերը չեմ անում, պլյուս աշխատավարձ, ձեռը կառնեմ, այլ դրանից ավելին չեմ ուզում ես, այնքան հնարավորություններ կան այս կյանքում, պետք է ճիշտ հարթակները գտնեք, լիքը հարթակներ կան այժմ հենց բանի համար, որ դու կարաք գնաք ճանապարհորդեք, ինչո՞ մի տեղ աշխատեք, չգիտեմ, Ավստրալիայում ինչո՞ մտ ֆերմա, ձիերի խոսքի սենց բանը, ֆերմա է, ձիերին խոսքի մի քիչ խնամես, մի քիչ կտանես, կկերագրես, մի քիչ հետայից է կմաքրես, բա կենթանի են պետք հատիրություն անես, ձիերի հետ խոսքի կզբաղվես, վերջում համ կոպողը կսանես, քնելու տեղ կսանես, ուտելիքը կսանես, այսինքն լիքը ձևեր կան, որ դու կարաս տակես դուրս գաս միշտ, ուղղակի հետի ճանաչելն է, գիտելիքն է, գերեքսանդալն է, իմանալն է, հասկանալն է, ես խոսքի գնում եմ ճանապարհին, օրինակ ինձ շա թանկարժեք մեծ պայուսակապետ, ինչի համար ես դինեմ այդ պայուսակը, դինեմ նորը առնեմ, եթե խոսքի կարող է ինչ-որ մեկը գնացել մի անգամ ճանապարհին, այդ երկա պայուսակը առելա, հիմա վաճառում, այսինքն միշտ կարաս խելացի տարբերակներ գտնես, միշտ կարաս ավելի հարմար ձևեր գտնես, ու եթե օրարդ մի քիչ ստանդարտից դուրս մտածի, ու այդ ստանդարտից դուրս մտածելակերպը ձեր համար զարգացնելու այդ ինքնակրթելու այդ հնարավորությունները, հենց այդ հորիզոնը լայնացնում է, ոչ թե ձեր ուղեղը սենց սկսում է մենակ սենց մտածել, այլ նույնիսկ սկսում է սենց մտածել, ու այդ ամեն ինչը ձեր համար մի այլ տիպի օգնական է դառնում ձեր կյանքում, այնպես որ այստեղի հիմնականում երեխեք, ովքեր որ գյուղում են ապրում, ընդհանրապես կապ չունի ու որտեղ եք ապրում, հենց մի բան էլ ավելի լավ, որ գյուղում եք ապրում, որովհետև այնքան հավես կլինի ձեր ինքնակրթվելը, գնում եք սենց գտնում եք ծառի տակ, որ մի երևանցին այդ հնարավորությունը, իսկական ծառ, բնական ծառի տակ նստում եք, ու սկսում եք այդ գիրքը կարդալ, այնքան հավես ձևով դու կարա կազմակերպել այդ ձեր սովորելու այդ բանը, առողությունը, որ դու հաճիք ստանաք դրանից, որտես իրոք հաճելի, զուտեք լավ զգաք, դրեք չեքլիստեր անեք, ասես տիճկա այս թեման արեցի, հաջորդ օրը այս թեման արեցի, հաջորդ օրը այս թեման, վերջում ատել ձեզ լավ պարգևատրվում եք, եթե որ երբ հոսքի 10 մոդուլ արեցիք այդ թեմայից, ու լիքն են, այնքան տարբերակներ լիքն են, դնում եք, որոշում եք, որ ուզում եք մի ամիս ինքնակրթվել այս ինչ թեմայով, YouTube-ի playlist եք սարքում ձեր, ուստում եք մի օր սա վիդեոները ընտրում եք, որ դուք ուզում եք նայեք ձեր այս մի ամսվա ընթացքում, ու սարքում եք ձեր playlist-ը անվճար։ Շատ, շատ, շատ հեշտ կարելին է ես ամբողջ ինչը, ամեն ինչը, ու հիանալի, իրականում շատ հավես է, ես բավականություն եմ ստանում, թենց որ երբ որ ես սկսում եմ սովորել ինքնակրթվել, եմ ասես բաներ եմ հասկանում, օրինակ դեզերքի օրենքների մասին կլինի, դա կլինի կանացի և տղամարդու էներգիայի մասին, որ ինձ կյանքում ոչ մի չի սովորացնելու, այդ ես որ սովորում եմ, նայում եմ սովորածին, ասում եմ, վաո, դու այսօր նենց բան արեցի, որ հաստատ քո մտերիմներից, ես գիտեմ, իմ այս շրջապատի մարդկանցից, ձեր մասին չի խոսքը, այլ իսկական շրջապատիս մասին, իրենք ոչ մեկ չգիտեն դրա մասին, ես սովորում եմ իմ մամայի մասին բաներ, որ իմ մաման չգիտի, ու այդ յուրահատկություն չի, որ արդեն դու սկսում ես քո ծնողին հասկանալ, ու հասկանում ես քո ինչի համար ինքը ես ինչ բան արել, այնքան բան կա, այնքան սովորելու բան կա, այնքան հետաքրքիր աշխարհ է, այնքան հավեսին, ահավոր թույն է, ժավավորդ, ահավոր, ես մենակ ձեր սրտի մեջ եմ դինում, այդ
բանը, այդ հատկությունը, որ դուք ինքնակրթվեք։ Ամեն ինչ, ինչ որ դες կհետաքրքրի, դրեք սովորեք։ Սաթենը վեբինարներ անցկացնում, դասընթացներ անցկացնում, հետաքրքրի բաներ սովորացնում մեզ։ Սաթենը կարա վերցնի ավելի, եթե Սաթենը մի օր դաթարի սովորեք, ինքը մի օր հելնելու հասկանա, որ չէ, ինքը ինչ գիտեր արդեն սովորացել է, ու չի կարա սովորացնի։ Հետի լճացում է կոչվում, իմ հետ էլ այդպես բան եղել, երբ որ ես արդեն սենց շատ էի արվել սովորացնել, շատ վիդեոներ էի նկարում, գիտելիքներով կիսվում էի, ժամանակ չէր մնում ինքը սովորելու, հասկացա, որ օրա գալու ընդեր։ Երբ որ ես չեմ կարողանալու ինչ-որ բան սովորացնել, որովհետև ես արդեն ինչքան գիտեի, ուղղակի տվել եմ։ Այսինքն դες մշտական այդ սովորելու բանն է պետք, որ նոր գիտելիքը կապակցի 5 գիտելիքի հետ։ Ու ստեղծվի ավելի նոր գիտելիք։ Ամուր գիտելիքը սկսվի ավելի ամրանալ, երբ որ սկսեք իրարել։ Մենք գեղեցիկ խոսքերով էլ ուզում եմ սահմանափակեմ այս ինքնակրթվելու կարևորության մասին վեբինարը, որ վայ վախիցա։ Ուղղակի դուր բաց եղա ձեր համար, ցանկացած դուր բաց եղա, որպես մասնակից ես դուր գտած լինեմ քո գիդը Հայաստանում, որ գամ Հայաստան ճանաչելու։ Ու սիրով կգազմակերպ ենք քրիկ ջան, ապրես։ Այնպես որ ժողովուրդ, ձեր սրտի մեջ եմ դինում ինքնակրթվելը, այստեղ նորից անունել եմ։ Հա, staff AM-ի մասին չխոսեցինք, մի վարկան, դա լավ է, շատ կարևոր է, դա կարծեմ անգամ հայկական է, ուստի հաստատ կլինեն հայկական, այստեղ բռնվեք։ Մի րոպե, չենք մոռանում, կենասները հաղթանում են։ Եթե անում ենք մի բան, լավ ենք անում, ինչի՞ վերջ ենք անում։ Այսօր, այսին մենք պատահական եմ լսել այս մասին, մի ամիտ եմ ես այս staff AM-ին հանդիպել։ Չեմ էլ հիշում ինչ ձևով, եկել ընկերամ սրա վրա, իսկ հայկական է այս բանը, վեբսայթը, ժողովուրդ ջան, կողոտ թարգմանենք, նենց թարգմանենք, անգլերեն գոնե թարգմանենք, մի քիչ հարմար լինի շատերին։ Ահա, AUA, աթենք, սիմլի, այս սինոպսիս, այս սրանք ձեզ ծանոթ պետք կլինեն, հայկական բաներ են, ճիշտ է, հայկական այս ամերիկյանի համաստարանն է, չի գիտեմ, այստեղ լիքլիքը բաներ կան, որ սպոնսորներ են, կազմակերպում են, Արշին բանկ հեսա, Mobile Center, չի գիտեմ ինչ էր, ու այստեղ էլ, training-ներ մտնում եք։ Այստեղ հիմա մարքեթինգը պոյս գտնենք, ժողովորդ, այստեղ պետք է լինի հաստատ։ Մտնում եք ձեր ուզած training-ները, կամ keyword, լա, պասեք էլ հայերեն, պոյս գտնենք։ Ու այստեղ գնում եմ, edX-ից, այդ նորվա բանից, իրանք վերցրել են, իրանց այդ բանը դրել են ստեղ։ Նու Udemy-ից, ասել է Udemy-ից է գալիս, edX-ից, նորին ցույց տված, այս կուրսերն էլ շատ լավը, social media management, կարաք սովոր, այնքան տարբեր հարթակներ կան, որ կարաք լիքլիքը բաներ սովորեք, ու դի գալիս է սաղ, keyword, հլ է հիմա դեկեք հայրենց բանենք, պետք կարինի, ես արդանց հավատում եմ, որտեղ հայրեն ինչ-որ բան պետք կարինի, ես վստահ եմ ուղակի, որովհետև ինքը հայկական է, ասենք չի կարինի չլինի, էլի, չգիտեմ, ինձ ուսախատ մի արեք, էլի, կամ ինչ որ թաքնում ես դիպի այս դրա մեջ, German, English, filter by languages, Yerevan, filter by cities, ահա, Yerevan-ը ուրա, հավորեմ բարդ եկեք պայս չտամ, այսպես պետք է հավորդինեմ, ինչ որ մեկը հիմա պետք է հելնի, ասի հա անի, ես ասի գիտեմ, ես տեղով ինչ որ մեն թեկական բան տեսել եմ, ես դրան եմ սպասում, ես տեսել եմ, հայրեն տարրեր եմ տեսել, ես ես այդիվ, դուք գտեք, ինձ մի արդից գտեք, ասեք անի, հա, ես գտել եմ ինչ որ հայկական կուրս, շատ շատ հայեր կան այս բանի մեջ, տեղիքը հայտարարությունը լինում աշխատանքի հետ կապված, JavaScript եւ այլն հիմնականում ավելի տեխնոլոգիական ոլորտների բանկեր, human resources, business management, German, Yerevan, հեսա գտանք, Yerevan, ինչ կա այստեղ Yerevan-ի հետ կապված, այսքան է դրած Yerevan, կարող է հենց էսի օրինակ հենց բանը, որը որ ինչ-որ հետ հայ է սարքել, այս Udemy-ի կուրսը, engineer-ի մասին certificate, գնում եք Երևանում է, բայց լեզուն անգլերեն, $19 արժի։ Գնեք ու սրամասի սրամասի, ոչ եմ ժողովուրդ, դուք արդեն ձեր research-ի ունակությունը թողում եմ ձեր վրա, ուսումնասիրում եք, Adobe, գնում եք Adobe-ի ձեր գիտելիքներով աշխատում եք ես իրանց մոտ, apply on company site, այսինքն ստեղ կարաք աշխատանքի բան գտնեք, Երևանում կարաք արդեն software like software development, այսինքն website-ները կարողանում սարքել, ես ամայջին հապատասանում եք, պատրաստ եք բարձր աշխատավարձով, մինչև մայիսի 4-ը գրանցվեք, գնում եք գրանցվում եք, ու վերջ Երևանում հասնելուք ձեր աշխատանքը արդեն գտեք, որովհետև օրինակ software development-ը եք սովորել Udemy-ից առած մի հատ $200-անոց կուրսով, ու գնում եք առաջի օրը այդ $200-ը շատ հեշտությամբ հանում եք, հասկանում եք ես ինչա, հասկանում եք ես ինչա, այս նշանակում է, որ պետք չի տարիներով քրտնել համասարանում, այլ պետք է ինքնակրթվել, ինքնակրթվել արդի թեմաներով, ձեզ հետաքրքրի թեմաներով, կարևոր թեմաներով, այս ցելի ձեր կյանքի բաներին ես ստուցեցի հիմա ձեր ձեռքը,
ինչո՞ւ եք ուզում, չգիտեմ, JavaScript-ը մեկն հետ է գրում, գնում ես կուրսի մեջ, առնում ես, սովորում ես, գնում ես միանգամից staff-ը եւ մտնում ես գործի ընդում։ Edix-ը անվճար սովորում ես, գնում ես staff-ը եւ աշխատում ես, հետո գալիս ես հանին, շնորհակալություն հայտնում, որ այս ամբողջ webinar-ի համար մենք շնորհակալություն ենք հայտնում ամենաշատը Աղավնին, որտեղ իր նախաձեռնությամբ, իր ցանկությամբ Աղավնին ես ընդհանրապես չեմ ճանաչում, բայց իր հետ կապ հաստատեցինք ու գտանք իրար, այս ամենը կազմակերպվեց, այնպես որ շնորհակալություն եք։ Շնորհակալություն ձեզ։ Այստեղ լսում եմ ես ձեր հարցերը, եթե իհարկե կան։ Շատ ուժեղ ես մտածում, թե եթե բան կլինի, բայց շատ ուժեղ բաներով։ Ճոգիկ, չէ՞։ Ոնց գնացինք, ամենասկզբից ինքնակրթվելու, ինչ է ինքնակրթվությունից կարևորությունը հասկանալ, որ ամեն ինչ պետք է զարգանակ։ Զդեն zlenek.com։ Ահա, ապրես, այտենց լիքը, այնքան տեղեր կան այդ կուրսերան։ Coursera.com-ը այնքան են բաներ արել, գողացել եմ, որ գժվել եմ, ես այնքան YouTube-ում վիդեոներ արել, այդ գողացնեմ, դասը հասած մտել եմ նայել։ Որպես լիքը բաներ կան, որ անվճար գիտելիքը թափածա։ Խի, քիչ ծավալես։ Քիչ դառնաս, թույն դեմ։ Ինչ